Որև ձեզ ձեզ այդ արդյոմը և ես որոշել եմ խաղալ ստրատեգիա, խաղ իհարկե է շախմատ չի, այլ խաչակիրների մասին խաղ է, որտեղ մենք կարող ենք ընտրել կրեսնանոսցը, աջիստան տասնեմ մենյու է, կա կրեսնանոսցը ու բույց կրեսնանոսցը, 50 քարտ էս, որով մենք պետի անցնենք, ես անցել եմ ընդամենը 3-ը, հետ դառնանք, կողքը կա ադյալնեի կարտը, որտեղ մենք ընտրում ենք քարտեզը, ես այստեղ նույնիսկ կարդացել եմ Արմենիա, ինչքան հիշում եմ, այսը, Արմենիա, բայց հետ ենք ստեղ, որտեղ մենք տեսնում ենք Վահան, Թուր, գլխարկը, մենք կարող ենք, մենք ստեղ ընտրում ենք մեր հակառակորդներին, ինչպես նաև մենք կարող ընտրենք օրինակ, քանի հակառակորդ եք ուզում խաղաք, ու զառը մեզ կտա օրինակ տարբեր հակառակորդներ, օրինակ ընտրում ենք 3, ինչպես տեսնում ենք քարտեզը փոխվեց, որտեղ մնացած քարտեզներում ամենաշատը կարող ենք խաղալ 3 կամ 2 հոգով, իսկ սենց մենք ընտրել ենք 4 ուրնակ քարտեզը փոխեց, և սեղանի շուրջ մենք կարող ընտրել մեր օրինակ թիմակցուն, օրինակ ու օրինակ մեր հակառակորդը ու մետ է սայուզնիկին, ինչպես նա մենք կարող ենք դուրս գալ սայուզից ու լինել առանձին, կամ մենակ նրանք 3 հոգով, ընտրողը դուք եք լինելու, ստեղ մենք տեսնում ենք Աբիչնայի գրա, Միաթուր, կողքը կա Կրեստովի պախոտ, իսկ կողքը Սմերցիրն է սխվատկա, այստեղ մենք տեսնում ենք այս, ինչ ասեմ, կոպեկը կամ ինչ ուզում եք ասեք սրան, եթե տանենք դեպի ձախ, ապա մեր օգտին է լինելու, ինչքան ձախ, այդքան մեր օգտին, ինչքան աջ, այդքան յոկուտ համակարգ չին, ինչպես տեսնեք մեր տեղ գույնը, ոնց որ դեղնական աչավուն է, դեպի ձախ կանաչ, դեպի աջ կարմրում է, հետ ենք դառնում, ներքևը կա Իստարիչեսկե Սրաժինիա, որտեղ մենք տեսնում ենք մեր Կրեստովի պախոտները, կա օրինակ նույնիսկ այս մուսուլմանների Զավայվանի ես Սալադինը, որտեղ մենք խաղալու ենք մուսուլմանի թագավորի ներքո, բայց անցանք, ներքևը կա Պաստրոյկա Զանկա, որտեղ մենք ընտրում ենք քարտեզը և այստեղ սարքում մեր ցենց ասած զամկը, և այստեղ կա ռեդակտոր կարտ, որտեղ մենք կարող ենք տալ նովայ կարտ, ընտրել թե օրինակ Պաստրոյկա Զամկա ձելն է կարտը, թե Կրեստովի պախոտի համար, ու օրինակ ընտրում ենք նրա տարածքը ու սարքում մեր քարտեզը, ստեղ մենք կարող ենք օրինակ ուղտեր բաց թողնել, ընտրում ենք ուղտը ու կենթանիներ ենք բերում, ընտրում ենք օրինակ եղնիկ, առյուծ, չգիտեմ, ուղտ, ինչպես նաև կարող եք սարքել լեր ու միջեցնել լերը, և այսպես կարող ենք սարքել գետ կամ օրինակ գետի մեջ քար, կամ օրինակ կարող ենք սարքել ճահիճ ու որպեսզի նավթ լինի, վերցնել նավթի բանը ու վրայով տանը ու դառնել նավթ, ինչպես նաև կարող ենք ստեղծել գետ, ուշադրություն դարձրեք միացնելուց ինչպես է ստացվում սա, իսկ ջրվես սարքելու համար մենք կարող ենք վերցնել ու օրինակ բարձրացնենք այս մասը, սարքենք թումբ, ուշադրություն դարձրեք, որ կա կոմպաս, որտեղով մենք կարող ենք փոխել, ահա այն, և ընտրեք գետը, ահա ջրվեզ, բայց դուրս են գալիս տեղից, սա պետք չի հիշի, ու ինչպես նաև կարող ենք տալ զագրուզից քարտեզ, կարտու,
որտեղով մենք կարող ենք նորից ռեդակտիրված անենք փոքր մեր քարտեզները ու կանաչեցի գրու, որտեղ դու կարող ես սարքել IS отдельная карта ու խաղալ առանձին ձեզ համար։ Ստեղ կա обучение, բայց եթե չենք անում, ես կփոխեմ թուրը, օյ, обучение բացեցի, ես կփոխեմ իմ թուրը մկնիկով, որտեղ մկնիկի նշան ավելի հարմար է։ Я вес верстанам историческое сражение у оружия. А я вас спасу к сумме. В 1094 году от Рождества Христова турецкие войска начинают набеги на европейские поселения в Анатолии, оскверняя христианские святыни. Вдохновленные призывами Папы Римского, жаждущие приключений и богатой добычи, европейские крестоносцы устремляются в Константинополь. К моменту прибытия в Константинополь дисциплина в рядах крестоносцев падает, и голодные воины Христа начинают мародерствовать. Император Алексей Комнин спешит отправить их дальше, снабдив судами и вооруженным эскортом. С помощью союзников и греков захватите город Никея. Это будет нетрудно, турки не ждут нападения. Чтобы добраться до Иерусалима, вам понадобятся деньги. Раздобудьте их любыми путями. Я вас спешу с этим чеканелу. Мэнг би диверснэнг, мэнг би диспанэнг туркерин, у верснэнг, у халатинг чорсарвитсун воски. Я вас спешу на чат игру. Ага, мэр зоркере. Я в вортерен мэра карако, а я в туркери зоркере. У самэр Мартик ен. Лав. Има пти арцак венг. Вы что-то задумали? Эс мэр, сэнс асац аспектн е. Искса мэр зорка. Мы идем. Веренг стэг у тэснэнк ум варай каракум. Мы уже в пути. Готовься. О. Приготовься. Мэнг кавэнг мэд кантинэл тэм ум варай каракен. Բայց եթե չդնեկել էլ իրան կրակելու են, ուղակի տարբեր մարդկանց վրա, սենց ընտրողում մենք ենք, կոնկրետում վրա։ Շատ մոտիկ չգնանք, որպեսի սրանք էլ են կրակում մեր վրա, տենց չի որ մենակ մենք ենք կրակում, ուշադրություն դարձրեք, բայց քարերով։ Եվ մենք սարկում ենք ամբարը, որտեղ լինելու է ժողովրդի համար հաց, կսարքեմ այստեղ, ահա, այն և այսպես մեզ պետք է լինելու պայտ, ուր է գնում մեր թագավորը, ասպետին տենալու, ահա, թողգնա խոսի, և այսպես, պայտը պիտի բերվի ստեղից, Սարքենք երկու հատ փայտ կտրող, ահա եւ երկուքի գնում են։ Որից հետո մարդիկ պիտի ինչ-որ բան ուտեն, թող լինի մի հատ որսորդ, թե եղնիկ չկա։ Չէ, սա եղնիկներ կան, այստեղ դնենք, ու խնձոր եղենի, չգիտեմ այգի բան, սարքենք։ Քարսար կող դնենք, որ տեղից գալու են քարավակեն։ Թագավորը ջավենացա, որ են չեն լսում։ Ստեղով մենք կարանք վաճառենք նիշամի բան։ Մեզ ընդհանրապես ոսկի չունենք, բայց ինչպես նաև
քարել չունենք։ Լավ, անենք հետևյալ կերպ։ Քանի որ եղնիկները շատ են, թող ժողովուրդը մի շատ դի։ Տեղադրենք երկու հատ։ Մարդ չկա, դրա համար դնում ենք մի հատ, սարկում ենք մի հատ շենք, որտեղից մարդիկ դուրս են գալու։ Բայց մարդիկ ինչքան շատ են, այդքան հաց ավելի շուտ է վերջանում։ Անենց որ մենք հիմա հավաքելու ենք ուտելիք ու վերցնենք դրա դիմաց նալոգ։ Կարանք օրինակ ինչ որ եղնիկի վրա կրակենք։ Հոպ, հերիք է, սա չսպանեն։ Մենք կարանք օրինակ նալոգ վերցնենք, ու ինքը մեզ տալու այդ նալոգը, բայց ինչ կասիմ է ժողովուրդը դրա մասին։ Ես մեկ ինչ ասում։ Բայց վաճառենք փայտ ու հավաքենք մեր ոսկիները։ Չէ, փայտ չեն կարա ծախեք, կարանք ծախեք մենակ քար և դնենք մարդ, որ քարը բերի։ Запасы золота неуклонно растут, сэр. Եթե մենան քար պիտի ծախենք, ապա սարքենք երկու հատ, որ քար ավելի շատ լինի։ Запасы золота неуклонно растут, сэр. Налог чавакенг, мамота, тох. Ժողովուրդ նորմալի համար հաց ուտի, նա որ երիկում է։ Օրինակ լավ չէ, որ այսքան շատ փայտ ավակվում։ Работа стоит, мой лорд. Սարկով դնենք։ Եվա ճառենք քարը։ Нужен еще человек. Или Марта Пет. Верстный компонент горцит. Она кетевел керп. Сатни.
պայտես նենքսը Եվ այս մարդկը գնա աշխատանքի կար սարքելու Համանանք է տեվյալ կեր թող գնան կնելու Իսկ այս մարդիկ սարքեն քարը Ժողովրդին հացում ենք Запасы провизии пополняются, сэр. Ունենք նորմալ Не хватает товаров. Շատ քիչ եմ ունեմ, որպեսզի մենք հաղթենք. Запасы провизии пополняются, сэр. Двойной порция тоты. Вахи, а вы мартеке. Волнуете такой кормежкой? Много еды? Это замечательно! Нет налогов, это хорошо. Но может вы добавите что-нибудь? Или балне нужен? Очень что? Это очень что бантам не зачитались. Че? Карас педеры верс не сметан испечь. Если мы так харабели, нужно манат нам. Здесь кипит работа, милорд. Դուկարա կորիս ձև անենք, դուկարա կորինակ տակ մենց, որ որինակ ձեզ նալոգ տան ու դուկ դրանով առաջ գնակ, դուկ եկա որոշում, կամ որինակ հացքի չտակ, ես նահատում շատ հաստալ ու նալոգ չվերսնել, ու ակյա աշխատեն, որպիզի նինի ոսկի Մենք այսքանը բավական կլինի, որպեսզի ես հավաքեմ ու վերջ հաղթեցի Այսօր այսքանը շարունակությունը կարող եք դիտել մյուս վիդեոներում